Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը, իմ մոտ օրը կեսօր է, կյանքում սենց բան եղած չէր, այսքան հավաքվեր, անգամ սա երեկ, որ Երևանից եկել եմ, եկա տեսա դեպանալին թողել էի, վարպետներն աշխատում էին, հավես չեմ ունեցել, որ դա լվանամ, սրանք էլ առավոտը մեկը մամայիս հետ եմ խմել, այս մեկն էլ ընկերուս եկավ, ես խիչ էի քաշվում, ընկերուս հետ եմ խմել, դեմքով ձեզ բարելույս եմ ասում, միգուցե մտածեք տխուր եմ, հոգնած եմ, համ տխուր եմ, համ հոգնած եմ, համ հոգեպես մեղված եմ, կեսօրն անցավ, մի բան էլ դենը, ոչ մի բան ձեռս չի բռնել, որ անեմ, անգամ ես ինչա, մի քանի բաժակ, կոֆեի բաժակը չեմ լվացել, սիրելի հետևորդներ ջան, որովհետև ոչ թե սենց ճամփա եմ գնացել, հոգնել, չգիտես թե ինչ է եղել, չէ, ուղղակի հավես չեմ ունեցել, տրամադրություն էլ չեմ ունեցել, հավեսը ընդհանրապես իմ մոտ տրամադրությունից է գալիս, չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղից վերջացնեմ, մի բան հաստատ կասեմ, ապրեք, որ դուք այդքան լավն եք, ապրեք, որ դուք այդքան սիրում եք մեզ, ուր գնում եմ, ինչ անում եմ, սիրելի հետևորդներ, միշտ ինձ ճանաչում եք, միշտ մեզ ուրախացնում եք, միշտ ոգևորում եք, ինչի համար ոչ թե երախտապարտ եմ ձեզ, այլև շնորհակալ եմ ձեզ, սիրելի հետևորդներ ջան, իմ են տխուր պահին, ոնց երեկ էի, հայ պիտի հա, քանի հոգի ուրախացրեցին, ինչի համար, որ ես իրոք շնորհակալ եմ հենց ձեզ, իզուր չի էլի, որ ասում եմ, ես ուրախ եմ, որ հենց դուք եք իմ բաժանորդները, որ հենց դուք եք իմ լավ ու բարին կամեցողները, ուրեմն ներեք, լեզուս էլ չի պտտվում, որ ասեմ, այս թե որը ոնց կա, իմ տեսակն է տեսակն է, հենց էլ ես ասում եմ, ու ճիշտ է նկարահանել եմ, այս պահին ժամը մեկը անցա մեր մոտ, աստված վկա, որպես մամա, ոչ մի բան Ալեքսին չեմ տվել, որ մարդ վերակենամ պետք է նախաճաշի, ես անի են անի, մեր նախաճաշը մի դառը կտոր շոկոլադնային է, որ առաջինը խմել են մորուս հետ, կոֆեով, հետո մտքերով եմ էլի, ասել եմ չէ, որ էլ չեմ ուզում եթերային լացեմ, ուզում եմ ինձ հավաքեմ ու ասելիքս հանգիստ, իմ ձևով, իմ ներկայանալի տեսքով ասեմ, կիսվեմ, փոխանցեմ ձեզ, այն ինչերի միջով մենք երեկ անցել ենք, առավոտը մաման եկավ, հետա գիտեք, ուր գնում եմ, ինչ անում եմ, թեկուզ մի կտոր, մի պատառիկ, ես նկարահանում եմ, այս վերջերում կհիշեք, որ փոքր, սենց մի 7-8 վայրկյանանոց կոֆե եմ դնում, դուք էլ դրեք ձեր կոֆեն, այս աճնշումս թրջելու է, ես իմ ուր զգում եմ, որ արդեն ունեմ այդ ճնշումը, բայց կոֆե եմ ուզում, մի այլ կարգի, ես իմ 4 կոֆեն ադնելու այսօր, սենց բան, վաղուց իմ հետ չէր եղել, ինչը մի ալու, մի հատ էլ մենակով էի խմել,
չեմ ուզում ասեմ։ Մոռացա։ Ինչևէ, երեգետա, հա, հիվանդանոցի փոքր սենց մի 10 վայրկյանանոց բան էի նկարել, անգամ գրառումները գրեցիք, ով էր հիվանդանոցը գնողը։ Ես չպատասխանեցի, գերադասեցի սրտիկ եմ լռեմ, դուք էլ իմ այդ քայլը հարգեցիք, ինչի համար շնորհակալ եմ շատ, բայց ժողովուրդ իմ մաման էր։ Ճնշումն այնքան էր բարձրացել, որ ինքն իր ոտով տենց բան Գինեսի գրքում կարա գրվի, էլի կգրեք Ազատուի ջան, խոսքս կոնկրետ քո մասին, չգիտեմ ինչի ինձ գլուխ գովանի տեղ ես դնում, ինձ թվում է Աստված չանի, իմ ճանապարհը որ անցնես, մի քայլ անգամ ավել չես կարա անցնես, ու այն ինչը որ ես անցնում եմ, ասում եմ, գլուխս չեմ գովում, հլա դու անցի, տես կարաս անցնես, ու տես որ մեկը քեզ գլուխ գովան ասի, ճակատը կպաչես, թե կասես ապրես, ես քեզ ասում եմ ապրես, որովհետև դու էլ այդ ձևի մարդ ես, ինչևէ։ Գինեսի գրքում գրելու էր, խոսքիցս չփախչեմ, որ ասելիքս կոնկրետ ասեմ։ Զանգեց մաման, որ հիվանդանոցում եմ արի, դե որ ծնողը կուզի մենակ մնա։ Նիկան էլ էր ստեղ, ասմա բեր ես գնամ, ասի չէ, արի ես գնամ, եթե զգամ կարիքը կա, կապի մեջ գտնենք, դու Ալեքսի հետ մնա տանը։ Ալեքսը սրտի շատ փուխան նկատել եք, գիտեք, չմանրանան շատ, նես չի ես սենց պին դեր կաթեմ, բայց Տեր ջան շնորհակալ եմ քեզ, որ այսքանի մեջից անցնելով դեռ ես ադեկվատ ձևով ինձ կարող եմ պահեմ, բա գլուխս չկովամ։ Գնացի մամայիս մոտ, վերջը բժիշկների հետ խոսացի, ես կոմ, սրսկել էին ապրել իրանք ու մաման այն մարդկանցից չի, որ հիվանդանոց պարկի ու սենց բաներ, հետո սիրելի հետևորդներ, իմ լեզուս չի պտտվի ասեմ, այս մի բժիշկը լավը չի, այս մեկը լավն է, ամեն դեպքում, եթե նա բժիշկ է ու Հիպոկրատի երդում է տվել, մենք պարտավոր ենք հարգել իրանց, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց բժիշկն էլ, երբ որ ձեռը դնում է ու Հիպոկրատի երդում տալիս, պիտի հոգով ու սրտով բժիշկ լինի։ Ինչևէ, երբ որ մաման գնում է, օրը կիրակի էր կարծեմ չէ կիրակի էր, դե ոչ աշխատանքային, հերթապահ բժիշկները շատ սիրուն, հավեսով, իրանց գիտելիքները ցույց են տալիս, օգնում, մամայի ճնշումն իջնում է, ու իրանք ասում են, քեզ բուժում է պետք, արի կամ ստեղ բուժենք, կամ մի խոսքով բուժում է պետք, ու իրանք գիտեն, որ իմ կապը դեպի Երևան այլի, տենց հաստացվել, նենք չի, որ ինչ-որ մեկին կթերագնահատես, մյուսին կբարձացնես, չէ, ուղղակի Ալեքսիս պահերով մեկ ընդմիշտ կապվեցի Երևան ու արդեն բնականաբար ու ինքնաբերաբար ամեն քայլով գնում ես դբա Երևան։ Երբ որ բժիշկը դուրս եկավ, ասի ինչ անեմ, ինչով մամայիս օգնեմ, ասավ ես այդ մասնագետը չեմ, շնորհակալ եմ իրան, շատ հայտնի, արժանավոր, շատ լավ մարդ բժիշկ է, ով որ այդքան է ինձ ասավ աղջիկ ջան, իրան թերապևտու սրտաբան է պետք, այդ իմ գիտելիքի միջի, ես հերթապահ բժիշկ եմ, այս պահին ինչ կարացել եմ, ոնց կարացել եմ, անվտանգ է, իր առողջությանը, վայ տեսեք,
ճաշադարը ես դեռ նոր եմ ճաշել, հերիք չի մի հատ էլ անջատեցի։ Ասավ իր առողջությանը այս պահի դրությունով վտանգ չի սպասվում, բայց ականջի հետև գցելու էլ չի, մարդը սիրուն բացատրեց, որ ճնշումի հետ չեն խաղամ, են էլ բարձր ճնշում, ճիշտ է, ես ինքս էլ բժշկական կրթություն չունեմ, բայց քաջ գիտակցում եմ, բարձր ճնշումը շատ բաներ կարաբերի մարդուն հասցնի, սիրելի հետևորդներ, ինչի եմ բարձրաձայնում, որ հետևողական լնեք, ոչ մի անգամ չասեք, փող չունեմ, փող չկա, թանկ է, առողջությունից թանկ բան, իրոք մեկ էլ առողջությունն է, փողը չունես Աստծուն փառք, այնքան միջոցներ կա, որ վեր ունես առողջությունդ գոնե պահպանես։ Ինչևէ, էտա, սպասեցի բոքսից մաման դուրս եկավ, կատակելով ասի, այ կնիկ, բայց որ սրտիցս արունա գնում, էլ որ ուժեղան, որ ասում եմ, ոֆայ կնիկ տեղ ես կթել եկելու, մի գնացինք, ես ինչ ես անում։ Եկանք, որ եկանք, ես միլիոն չէ, միլիարդ անգամ եմ ասել մամային, արի գնանք, էլ չասեմ աղբերս։ Վերջը դրանից հետո մաման էլի ավացքում, ու ասման արի գնանք բժշկի, ում էիր ասում, գնանք այդտեղ։ Գնացինք։ Ու իմ աշխատանքն էլ էտա նկարեցի սիրելի հետևորդներ, մտածում էի, էլի, մերս կնեղվի, կարող է ինքը չուզի, ինքը մի քիչ ուրիշ բնավորությամբ տերա, ինքը չկոտրվող մարդ, մի քիչ հպարտ է, ինքնամփոփ, ավելի շատ ինքնամփոփ մարդ, ու այսօր առավոտը, որ եկավ ասում այրեք, որ ոտքան նկարում էիր, բախի չես դնում, 9:05 մեր վառոտի մոտ էր մաման, որովհետև դեղերի ցուցակ կար, վերջը պետքա պարզաբանենք էլի իրար հետ, սենց նայում եմ իրան ասում ադիր, ինչ անենք, ամոթ բան չի, հիվանդությունը, որ ցավոք սրտի, մարդիկ կարան ունենան, վայ, շնորհակալ եմ քեզ Աստված ջան, որ ինձ այսքան ուժ ես տալիս հենց հանգիստ ասելու։ Ու ասում եմ մաման, դիր, ժամը քանիսն է, սա կլինի 1:30, սկի դեռ չեմ մոնտաժել, բայց դնելու եմ, որովհետև դա էլ մեր առօրյան է, շատ ոնց բացատրեմ, որ ասում է ձեռս վրա չի գնա, էլի որ սենց մոնտաժեմ դնեմ, բայց թե էտա, սիրելի հետևորդներ ունենք էլ, ինչ ունենք, երբ որ զանգեց մաման ինձ ու ասում ասա հերթագրի գնանք, հա մամ ջան բանը սենց ուրախ, հետո երբ որ անջատեցի ասում եմ վայ, Անահիտ, իրոք կյանքը բեմ է, ժողովուրդ, մենք բոլորս դերասան, ասում եմ Աստված ջան հերիք է ու ողբում եմ ու ոռնում կոպիտ ասած բարձր ձենով, այս ինչ բան է, ինչքան կարելի է, երեխեդ դու, հմի էլ մերդ, մի ընթացք կար հերդ, սենց բաներ, բայց ուժեղ պետք է առնենք, գիտակցենք, գիտակից ձևով ու լուրջ ձևով վերաբերենք մեր առողջությանը, նորից եմ ասում, ճիշտ է, այսօր Հայաստանում դժվար է, շատ, գիտեմ, ինձ ասելու եք դու բլոգեր ես, էսա, այնա, սիրելի հետևորդներ, հավատացեք, որ այն միլիարդատերն էլ ունի պրոբլեմ, վստահ եմ, որ ունի անպրոբլեմ մարդ չկա ու պրոբլեմներին ու չկային, որ նայես, այս սիրուն արև աշխարից կզրկվես, աղլուցնեմ ճաշել, որն է, ալարում եմ ճաշեփեմ, ասի պյուրե անեմ, պյուրե կուտենք,
ասես, այս տնամ տեղը սրև ամպեր են հավակվել, Երևանն էլ է լվացի ճասպես, չէ ոնցոր թե հա թե չէ, Փագում ես, փագի ասիստը, հաջան, դուրը փագի Ալեքս, ես նկարում եմ, ինձ մի ջհայն ասնի, խնդրում եմ, էլի քեզ, այսօր գնասու վսյո, հա կյանքս, դուրը փագի մենք հետո կխոսանք, հա սրտո ջան, Ալեքս դուրը կփագես, ապրես, էլ չվերցնես շոկոլադ, լավ, դուզ մեզ ես էլի պահեմ, կյանքը բեմ է, մենք բոլորս դերասան, ոմանք ազնիվ և ոմանք էլ սուտասան, շնորհակալ եմ Աշոտ Առաքելյանին այս երգի համար, ամեն բառի տակ լիքը տողատակ կա, լիքը, հասա իմ սիրած տեղը, այս մեծ տան մեջ, այս անկյունն էլ եմ սիրում, այն անկյունն էլ եմ սիրում, ուզում եմ ժպտամ, տենանք կլնի թե չէ, սիրելի հետևորդներ, վերևիս զալի դեպի այն ովա, մի խոսքով էլի սիրելի հետևորդներ ջան, հետո կպատասխանեմ, կամ չէ բերեք մի հատ պատասխանեմ, ստեղ ես ընկերուհիս էր ինձ գրել, չուզեցի էլի անպատասխան թողամ, սիրելի հետևորդներ, վլոգս կծկտուր ստացվում, կներեք, ուրիշ սևի չի իլնեմ, մի խոսքով, իմ տան ամեն անկյուններ սիրում եմ, ամեն անկյունում էլ ուզում եմ ինձ հաճելի ու լավ զգամ, ձեր համար էլ հետաքրքիր հաճելի տեսարան եղնի, մի առավոտը մամաս եկել է, ասում է նկարում է երգի չես դնում, դե ասի կարող անեղվես մամ ջան բան, ասավ չէ դիր, ամոթ բան չի, հիվանդություն է, ու մոտ ոնց, սիրելի հետևորդներ, մենք գնացինք Անի Աբովյանի մոտ, Պուլսմեդ, էլի ենք գնալու, ու այն որ մաման ունի խնդիր, Աստծուն փառք, խնդիրները լուծելի են, բժշկությունն ու գիտությունն ու ոստիկանությունը որ չլեր, մարդիկ իրար կուտեին, այս վերջում այդ բոլորի հետ առնչվել եմ, մի քիչ որ խելքս գլուխս գամ ալակրկիտ ձևով կպատմեմ, այդ երեքը մեկումի հետ լավ առնչություն եմ ունեցել, ու այնքանով եմ հանգիստ, որ այսօր մերս վերակացել, ցավոք սրտի ունի դեղերի, մի հատ սենց թուղթ, որ նշանակած է ժամանակավոր, այդքանը պետք է ինքը չխմի, ուղղակի սենց մի հատ լավ առաջն առնելու համար, գիտեք, վիդեոներս միշտ ասել եմ ես, մաման ունի բարձր ճնշում, ճնշման հետ Աստված չանի, կարա ունենա վատ խոլեստերին, կարա էս լնի, կարա են լնի, գիտակից մարդիկ շատ կան, երեք իմ շատ հետևորդների հետ շփվել եմ անձնականով, ժողովուրդ այնքան բան գիտենք, այնքան ուրախ եմ, որ մեկս մյուսին փոխանցում ենք մեր իմացածը, երեք երրորդ գիշերն էր, որ մինչև ժամը 4-ը իմ աչքերը չէր փակվում, ում հետ էի շփվում, իմ լավ ու բարի հետևորդների հետ, ուրիշ ոչ մեկի հետ, ստեգետրիներս էի դրել, որ հագնեմ, էդ էլ չեմ կարում հագնեմ, այնքան սիրտս նեղա, ու եթե այդ պահերին դուք իմ հետ չլնեիք, չեմ, որ ասում եմ ես գժանոց կգնեի, հազար ներողություն ես արտահայտությանս համար, բայց ամեն ինչն էլ մարդկության համար է, ով ոնց կմտածի, ով ոնց կմեկնաբանի, Աստծուն փառք, ամեն ինչը լուծելի է, այն որ ասում է ցուկը գլխից բռնել ենք, ու
Այսօրվանից առաջ ենք գնում, այս վերջի ընթացքում մերս շատ խեղճացավ, ես միշտ սիրում եմ, որ իր մասին խոսամ, ասեմ իմ սիրուն մաման, ուրիշ ձևի չեմ ուզում, ես իրան ասացել եմ, ու շատ վրիս ազդում էր, որ են իր սիրուն աչքերը շաղված էր լինում ու կարմրած, ես չէի ուզում իր դեմքին նայեմ, հայացքս փախցնում էի, որովհետև ես սովոր չեմ, որ իր աչքերը այդ ձևի տնամ, ու դա ինչ է, բարձր ճնշումի հետևանք, բարձր ճնշումից ինչ կարա լինի ժողովուրդ, Աստված չանի, ինֆարկտ, ինսուլտ, անոթի փակվել, մի խոսքով լիքը վատ բաներ, այնպես որ հետևողական եղեք, որ մի տեղները ցավում է, ասենց ականջի հետև մեկ գցի, Աստծուն փառք, մի ինքը լավ վիճակում է, Աստծուն փառք ու հիմի էլի Աստծուն փառք, պետությունը մանավանդ տարեց մարդկանց մասին եմ ասում, 65+-ի մասին եմ ասում, մամաս 65+ օգտվում է, բայց մենք Բայց մենք երեք ինչից օգտվել ենք, սիրելի հետևորդներ ջան, ես գիտեմ, որ իմ բժշկուհին, իմ հետևորդուհին էլ է, որոշ չափով ընդեղ ունենք էլի աշխատակիցներ, որ միշտ հետևում են, մաման զարմացել էր, հենց մտանք Ալեքսիսեն ոնց ընդունեցին, բան ասում, վայ, մենակ այդքան է, ինձ ման ամեն ինչ էր, կամ մտնելու պահից, վայ, ես ինչ մաքուր էր, բժշկու հետ զրուցելուց հետո ասում է ինչքան խելացի է, բայց երբ որ դու դիմում ես պետական հիվանդանոցներ, այդ ուրիշ է, ինձ թվում է ես առանձին տեսանյութ կանեմ, որ շատ հարցեր եք ունենալու գիտեմ, այսօր մանավանդ սիրելի հետևորդներ, եթե 65+ եք, հետաքրքրվեք, պետությունը տալիս է ձեզ այդ հնարավորությունը, օրինակ մաման, որ ուստեղ բժշկի բաներ գնացել, թերապևտը իրան դեղեր նշանակել ու պոլիկլինիկայից վերցրել էր, ինչ-որ թե մի քանի դրամներ էլ համավճարեց, վճարում, ես այդ բաներից լավ չգիտեմ, չեմ ուզում ավել պակաս բաներ խոսամ, բայց ելի հետևորդներ ջան, մանավանդ այդ տարիքի մարդիկ, ում որ պետությունը աջակցում է, խնդրում եմ հետևեք ձեր առողջությանը, որովհետև հավատացեք ձեր երեխեքին, ձեր թոռներին, ձեր լավը կամեցողներին, հավատացեք առողջ եք պետք ու լավ եք պետք, դրա համար հետևեք ձեզ, մանավանդ, որ պետությունը տվել է այդ հնարավորությունը, շնորհակալություն պետության, պետական մարմիններին, մի խոսքով, էդ էլ տեղ գրելու եք ավել խոսքեր, բայց ոչ մեկի կողմնակիցը չեմ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, կուզեմ կընտրեմ այս մի մարդուն, կուզեմ կընտրեմ այն մյուս մարդուն, ամենքս էլ ունենք ընտրության իրավունք ու ձայն։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան, ինչ էի ուզում ասեմ, մենք գնացինք ու մաման ինձ ասում, ես 65+ եմ, մի հատ զանգի, տես այդ հիվանդանոցը, մամ ասում եմ, այն որ կոպիտ ձևով ասի, էլի ասի, փագի բերանդ, վերջացրու, ինձ դրանք հետաքրքիր չի, կգնանք տեղում կպարզենք, գնացինք տեղում պարզեցինք, որ այս գործողությունը են արժե, մյուսը են արժե, բժշկուհու հետ ես կունենամ առանձին տեսանյութ, որտեղին կկասի, որը ոնց արնամ, ինչ արժենամ ու իրա փաթեթների մասին էլ կասի, սիրելի հետևորդներ, այդ պահին ես ուզում եի, որ իմ մորոս տանեմ մի անգամից բժիշկը նայի, ճիշտ է, կարա ենք օգտվենք մյուս հիվանդանոցներից, որտեղ կա այդ բաները, բայց ես այդքան ներվ ու առողջություն չունեի, համբերություն չունեի հաստատ, որ գնամ օրինակ իմանամ ինչ-որ միտեղ Երևանի մի կլինիկա, դա կլինի Աստղիկ բժշկական կենտրոն, կամ Էրեբունի, կամ Հանրապետական, կամ էլ Վիգմոր, չգիտեմ որտեղ, բայց ինձ թվում է իրանք ունեն այդ բաները,
որ 65 պլյուսները օգտվում են։ Պատկերացնում եք ինչքան հերթեր կլինի, բայց ասենք այն որ անճար գնում ես, չգիտես դեռ ինչ խնդիր ունես, որ մեկը ես գնայի նստեի ու սպասեի կխելագարվեի, ինձ պետք էր որ մենք ժամ ունենանք, գնամ իմ մերս մտնի հետազոտվի ու իմանանք աղակ կտրուկ անենք, հասկանանք ինչ ա կատարվում։ Մտել եմ բժշկուհու մոտ, մամաս մտել ա, ինքն ուներ սրտաբան, շնորհակալ եմ բոլորին ընդեղ աշխատակցող, բոլոր մարդկանց, այն իրանց ճպտեր ես ընդունելու համար, այն իրանց լավ մարդ տեսակի համար, այն իրանց համեստ տեսակի համար, ու վայ Ալեքս ջան, վայ Անահիտ ջան, գիտեմ ասելու եք բլոգեր ես, SNS, էդ էլ կա, համամիտ եմ, բայց ախր բոլորի հետ են տենց, չէ որ հեռախոսով էլ խոսում են, էլի ջան են ասում, էլի ժպիտով են պատասխանում, չեն ասում ուֆ սանգ եկավ, ու երբ որ մաման սրտաբանի սենյակ մտավ, հետև ես բժշկու հետ խոսում էի, Սավանայիթ ջան, ուզում եմ մի հատ ես էլ գնամ նայեմ, դե բժշկուին էլ ա սրտաբան, ու այդ ամեն ոնց ասեմ, սրտաբանի աշխատանքն էլ ա հետևում, ամեն ինչին էլ ինքը հետևողական մարդ ա, որ մի հատ մինուս չլինի, չէ որ դա իր անուն պատիվն ա, չէ, ասում ամեն ինչ կորցնես հետ, բայց որ անուն պատիվդ կորցնես, դա մեջ։ Իմ համար էլ ա իմ անունը շատ թանկ ու կարևոր։ Կոֆես էլ չուզեցի, ուզում եմ հանգիստ խոսամ առանց կոֆեի։ Ու մամաս ասում նանես դուրս եկավ, որ ասավ այդ աղջկան անունը մոռացել եմ, մի տարի առաջ եմ մոտնեղել, ասավ Ազիզ ջան, այնկոմ մի հատ ես էլ եմ ուզում նայեմ, ասմա իրանք իրար հետ խոսացին, քննարկեցին, ասմա այնքան դուրս եկավ, հենց այդ պահից ես որոշեցի, որ էլ մենք ոչ մի տեղ չենք գնամ, իսկ մինչև այդ մամային համոզել էի, ասում էի արի գնանք, կուզես, չես ուզի հետո որտեղ կուզես ընդեղ էլ կգնաս, ու մաման ասել էր, որ կմտնենք բժշկուհու մոտ, ոչ մի բան չխոսաս, մենք մտանք ես մամայի հետ, բժշկուհին ասում է, ինչ խնդիր ունեք Անահիտ ջան, ու ժպտում է ինչպես միշտ, ես էլ իրան եմ ժպտում, ասում եմ բժշկուհի ջան, ես մամային խոստացել եմ, ոչ մի ծպտուն չեմ հանելու, ու սենց նստել եմ, հենց այս շարժումն էլ արել եմ ու նստել, մաման իր գանգատներն ասել է, էս արել, են արել, ճիշտ աստեղել ենք հետազոտվել, Տաշիրում էլ է մաման հետազոտվել, Վանաձորում էլ է մաման հետազոտվել, մի խոսքով սիրելի հետևորդներ ջան, շնորհակալ ենք բոլոր բժիշկներին, բայց ես գտա, որ ոչ մեկին չեմ ուզում վատաբանեմ, որովհետև մարդը եթե հագնում է սպիտակ խալաթ ու Հիպոկրատի երթում տալիս, ուրեմն պիտի իր աշխատանքին պատվով դուրս գա էլի, բայց ես ընտրել եմ Անի Աբովյանին իր խելացի հմտության համար։ Կարևորն է նա, որ մաման ասավ, ես կորոշեմ ուր գնամ, ասի խնդիր չկա, իմ իմացած տեղն ես արի գնանք, հետո եթե գտնես հարմար չի, գնա մի ուրիշ տեղ, հետա գնացինք, օգտվեցի սրտի փաթեթից, հիշում եք, ես էլ էի օգտվում, տարեկան 19,000 դրամ մուծմես, ունես կոնսուլտացիոն ժամեր, որ կարաս 8-ից 10 զանգես, սիրելի հետևորդներ, բայց մեկը ես որ զանգում եմ, չեմ ասում, դե բա դու պարտավոր ես, ու մի կես ժամ խոսամ, որ ինչ խոսամ, եթե իմ նման էլի շատ մարդիկ կան, կոնկրետ իմ հարցերը տալիս եմ ու պատասխանը ստանում, անցնում, գնում։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, նույնը մամային վերցրինք սրտի փաթեթ, ժամանակա որտեղ էի նշանակել, ոչ հիմնական, պետք է մի շաբաթ մամաս խմի, առավոտ իրիկուն ջնշում չափի, գրի պարտադիր, մի շաբաթ հետո ինչ անելու ենք, ոնց անելու ենք, անպայման կասենք, մի դետալ էլ կա, էլի ուզում եմ մորս հետ քննարկեմ, հետո բարձրաձայն եմ, բայց ինձ թվում է չի նեղվելու, ուղղակի
Սրտի փաթեթից հետո մի գործողություն ենք անցել, դրա մասին վաղը կասեմ, այսօր ոչ մի բան չեմ ուզում ասեմ, որովհետև ինչի մասին որ ուզում եմ ասեմ, դեռ այդ պահը չի հասունացել ու թողել ենք եկել, իսկ որ հարցնեք 65+-ը օրինակ սրտի փաթեթը ջրի լինի, այն ծառայությունը ջրի լինի, չկա նման բան, մենակ ես բժշկուն հարցրի, այս հլավոր հիմնավոր չեմ ասում, ինքն ասավ, ասի բժշկուի մաման էլ ասավ, բա ես դեղեր կարամ ստանամ, ինքն ասավ, այո, կգրեմ թղթի վրա, դա վճարովի ծառայություն է, եթե ճիշտ եմ հիշում, այս պահը ավելի կոնկրետ մի հատ իր հետ կքննարկեմ ու արդեն այդ դեղերը, դեղի ցուցակը ներկայացնում ես երևի պոլիկլինիկա, ես այդ չգիտեմ այդ բաներով մաման ազբաղվում ու քու դեղերը վերցնում ես, նորից եմ ասում, ես դրան չեմ սպասել, ինքնագովեստ էլ չեմ անում, ես իմ հորն ու մորս սաղ կյանքս պարտքեմ, ոչ թե պարտքեմ, պարտք չեմ, խի եմ պարտք, նույնն է, որ Ալեքսն ասի, ես քեզ պարտքեմ, չէ, ես պարտավոր եմ, եթե մարդ եմ ընտանիք ունեմ, երեխա ունեմ, իմ երեխի համար պետքա, ոնց ասեմ էլի, վառ օրինակ լինեմ իմ ծնողին, այս պահին, մորս, որոշ ժամանակ առաջ եղել է նույն բանը հորս հետ, ես իմ որդյական աջակցությունը առաջ եմ բերել, ահա, հովազանգն, ահա, սիրելի հետևորդներ ջան, այստեղ հիշում եք, որ ես Դանիելի համար դիմել էի ձեզ, այստեղից մի հատ զանգ ստացա, Դանիելի համար ես էլի առանձին տեսանյութ եմ անելու, ուղղակի այս ընթացքում դեռ հետևողական եմ, այնքան ուրախացա, սիրելի հետևորդներ, չեք պատկերացնում, այն որ այդ պահին ուզում ես օգնես ու ստացվում այդ օգնությունը, դա մի ուրիշ հոգեկան հանգստություն է, վայ ես ինչքան շատ ուրախացա, Տեր ջան, շնորհակալ եմ քեզ, Երևան գիտեի մի կենտրոն, որտեղից կարային իրան աջակցեին, դիմել էի ու հավանաբար դրական պատասխան եմ ստացել, կասեմ առանձին տեսանյութով, որ ամեն ինչը հաստատվի, կասեմ սիրելի հետևորդներ ջան, այսքան բան, այս իմ մամայի պատմությունը, Աստված առողջություն տա բոլոր հիվանդ մարդկանց, բարեկամներին բոլորիս, հարազատներին, ծնողներին ու երեխեքին, մեզ բոլորիս, Սիրելի հետևորդներ, ասած մաման ասում, իմ հիվանդ վաղտսկի ես չեմ ինձ սիրեմ, ահա, էլի զանգ, ահա, շարունակվում է, արի անցնենք, մեր օրը, Ալեքսի հետ, դուս եկանք այն տոպրակը լիքը թուղթ է, թղթաբանության եմ գնում, բայց մի հատ ուզում եմ ծաղկի խանութ մտնեմ, այս ներդեմի ու հասկանամ ծաղի կառնեմ արի Ծրտեծայ Բարչացի ալց Գայցնում գորավար չկեն Տենանք ինչ կան, հավ ինչ կան որ սիրում Շատ սիրում Ինչ էր սիրում, վարդեր ունեք
Այսենց արյամեցնա ասելի հետևորդներ չան արյալեքս չան ես մի թղթաբանությունս համարյա թե վերջացվի պրծանք ինչ անենք, ոտ-ոտ գնանք տատի խանութ Չէ, բա ինչ անենք ոչ մի բան, քաղաքային քաղաքային չկա սեր ոչ դարի կամի ավիազիչ Չէ, բա մնանք ինչ անենք, տուն գնանք հա, Դյար չէ շուտ շուտար պարապունքել ունենք խոսքով համարևա համսև ամպեր նադ ստեղ ֆոտոսեսիաներ են կանում սիրելի հետևորդներ համ մեր քաղաքում համ Վանաձորում այսպես կպցրած են ու քայլում ես Ալեքս ջան այդ խիմը դարեցի ընչից ասիս լայնդ նայ շուրարի ընչից ես վախենում արի իրար հետ նայենք որ չվախենաս Չէ արի ամոթ Չէ հրեն Չէ Վախենում եմ ընչից Ամուրջից հրեն նայ վախենալու բան կա վայ բա քեզ սազած դրա համար չէիր ուզում գայիս Ալեքս արի այստեղից սիրուն նկար ալեմ արի սենց նկարեմ քեզ ծերըտի Չգնեմ չէ ծովըտ տանեմ ծերըտի այդ ապրես տեսար վախենալու չի տեսպաս դե գնա ապրես տեսար վախենալու չես այս սենց են համոզում սիրելի հետևորդներ եկեք հիանանք մեր ձորերով Հիշում որ պապայի հետ եկել էինք հա, դարյոս Պրոստը քամին շատ աստեղ, արի շուտ չպիտնա Հոպա Լիմոն Ես նոր հասել եմ տուն Ալեքսիս համոզել, որ բերի սումկեն դնի հենա ձիվանին ու գնա պարապունքի առանց չոր փոխելու, առանց կոշիկ փոխելու ախ ես չարաբաստիկ թուղթը մոռացել էի տանեմ բայց ոչինչ էլի եմ գնալու կարևորը այսօրվա թղթագրության պահը SMS էլի կարևորը այսօրվա թղթագրության պահը ստացվեց սիրելի հետևորդներ ջան բարեկամներ ու հարազատներ ջան գնացի ծաղկի խանութ ծաղիկ էի ուզում նվիրեմ մի լավ մարդու այն էլ մի քիչ ուշ որովհետև այսպես ասած իմացա որ թարմ ծաղիկներ են գալիս ճանապարհին Թարմը թողամ հենց նենց ուղա մյուսը ճիշտ է նրանք էլ էին լավն էին հարց չկա բայց թե լավից լավը միշտ չէ ելնում եկեղեցու զանգերն մտա մամայիս մոտ գործ ունեի անելու սրանից առաջ էսա ժամանակից շուտ մի հատ վլոգ եմ տեղադրում շատ մարդկանց հարցերի անպատասխան մնալու
համար եմ ուզում նախատեսեմ այդ վլոգը։ Սիրելի հետևորդներ ջան, հիմա մինչև այս պահը այսքանով եմ զբաղված, կադրից դուրս էլի ուրիշ գործեր ունեմ, ես զբաղվեմ իմ գործերով մինչև տղես կգա ու տեսնեմ էլ որտեղ ենք միանալու։ Գիտեմ, խի այս ադուվիս եկավ հանի էլի, սրանից որնա դրանք են կամերավանը։ Դենակ։ Տաքսկիր են իրա թերթիկներ, այ։ Շատ։ Մի 5 հատ։ Խոշոր է լավ գլուխները, Դիրս։ թերթիկները ինչքան լավ են։ Որ դնեմ անջան։ Բարը որ լավ է, այսով է։ Այսան եմ նայել։ Թե թույլ է։ Եսա մի րոպե, դարձնեմ։ Սիրուն, հա։ Հա, տանում Հետաշ։ տան։